կոնի հետ կապված։ Ինչպես։ Դուք չեք խոսում, բանակի կոնի հետ կապված ձեր շնորհավորանքը։ Վազգեն Սարգսյանը մեզ տարածաշրջանի ամենամարտունակ բանակն էր թողել։ Այսօր ինչ ունենք։ Այսօր ունենք բանակ, որը իր արժեք դրված խնդիրները այս պահին կատարելով կդառնա այն բանակ, ինչ որ ժառանգություն թողել է Վազգեն Սարգսյանը։ Բայց դրա համար բոլորս պետք է մեր նպատակները մեկտեղ ենք եւ դուրս գանք այն իրավիճակից, որի արդյունքում մենք ունեցանք 44 օրյա պատերազմում անհաջողությունները, այսինքն պարտությունները։ Դրա համար այն ինչ որ նախանշված է կառավարության ծրագրում, դա պետք է դարձնենք իրողություն։ Կառուցել են բանակը, որը պետք է լինի ժառանգի սպառազինության, ինտելեկտուալ կարողությունների եւ իր արժեք դրված խնդիրների կատարման տեսանկյունից անխոցելի։ Այսօր կարողանում ենք ձեռք բերել այնպիսի զին տեխնիկա, ռազմական տեխնիկա, որ մրցունակ լինենք թշնամու։ Ինչ եք կարծում, այդ աշխատանքները առանց դրա հնարավոր, այսինքն մշտական նման խնդիրների լուծումով մենք պետք է վերջնամասում, այսինքն այն ծրագրի շրջանակում, որ դրված է կառավարության ծրագրի մեջ, իրականացնենք դա։ Եվ բնականաբար յուրաքանչյուրը պետք է այդ խնդրի հետ կապված ինչ հնարավորություն ունի, պետք է ներդնի ի նպաստ մեր ժողովրդի, մեր երկրի անվտանգության և մեր զինված ուժերի։ Շնորհակալություն։